Իսներ պատրաստ ենք մենք արդյոք նրանց մուտքը թույլատրելու ոչ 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 դրա համար մենք ավելի շատ պետք է պատրաստ լինենք պատվով կատարել պատվով դիմակայել այս զրկանքներին եւ դժվարություններին ինչպես դա անում էինք 91-92 թվականներին ինչու է դա մեզ հաջողվել այն ժամանակ որովհետև եղել ենք միասնական կար գաղափար եւ հավատ հիմա այդ նույնը պետք է լինի մեր մեջ եւ համոզված եմ կարողանալու ենք այդքանը հաղթահարել վերջին ժամանակներս մի բարակապակցություն եմ շատ հնչում որ մենք բոլորս գտնվում ենք մի նավի մեջ։ Եթե մենք գտնվում ենք մեկ նավի մեջ, ապա պետք է ունենանք մեկ նավապետ։ Եվ բոլորս նավի ազնակազմը պետք է համախմբվի նավապետի շուրջ, որպեսզի նավը չխորտակվի։ Եվ այդ նավում չպետք է լինեն արտոնյալներ։ Ինչ է պետք դրա համար անել։ Նախ պետք է ժողովրդի հետ լինել անկեղծ պետք է ժողովուրդը վստահ լինի որ իր թիկունքում հարցեր չի լուծվելու պետք է բոլոր քաղաքական ուժերը հասարակական կազմակերպություններն ու գործիչները մի կողմ դնեն բոլոր ազնական քաղաքական տարաձայնությունները եւ ամբիցիաները եւ խմբենք մեկ գաղափարի շուրջ Արցախի բոլոր ժամանակների իշխանությունները թույլ են տվել բաստողումներ եւ սխալներ եւ նրանք հիմա այստեղ են մեր մոտ են կանգնած պետք է իշխանություն եւ ժողովուրդ անդունդը վերանա դրա համար պետք է վստահություն իսկ վստահությունը դա արդարության եւ օրենքի գերակայումն է Քննադատել կարելի է բոլորին։ Շատ հեշտ է դա անել։ Ես Արցախյան գոյապարքարի ժամանակ կորցրել եմ ծնող, կորցրել եմ եղբայր, կորցրել եմ որդի։ Ունեմ շատ հարցեր, մեղադրանքներ կապված 44 օրյա պատերազմի հետ, որոշ պաշտոնյաների հրամանատարների նկատմամբ։ Բայց հիմա դրա ժամանակը չէ։ Հիմա մենք մի գերակա խնդիր ունենք։ Դա Արցախի գոյության ապահովումն է։ Եվ այս գաղափարի շուրջ մենք պետք է կենտրոնացնենք մեր բոլոր ներուժը։ Մենք պետք է լսելի դարձնենք Արցախի ձայնը։ Արցախի ապրելու եւ ինքնորոշվելու իրավունքը բոլոր ազգաներում։ Այս առումով մենք շատ անելիքներ ունենք։ Կոչ եմ անում Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին Արցախը վտանգված է Արցախի համար պետք է պայքարել օգտագործելով բոլոր ներուժն ու լուծակները անտարբերությունը մահացու է լինելու մեզ բոլորիս համար Սիրելի հայրենակիցներ Արցախյան գոյապարքայի համար Հազարավոր հայորդիներ իրենց կյանքը զոհաբերել են։ Հանուն այս գողտրիկ, այս հիասքանչ երկրի համար։ Մենք իրավունք չունենք դավաճանելու այդ տղաների շիրիմներին։ Այստեղ ենք ապրելու մենք։ Արցախը կա։ Արցախցին ուժեղ է։ Եվ Արցախցին ապրելու է այստեղ։ Կեցե Արցախը։ Կեցեն մեր ժողովուրդը հարկ մեր հերոսներին Արցախ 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 Շնորհակալություն Ես Հադրութն եմ
Թոշակարու մանկավարժ Արփիկ